Ողջունում եմ ձեզ, սիրելի հետևորդներ, այսօր մեր հերթական հաղորդման օրն է։ Խոսելու եմ ապրիլ ամսվա կարևոր մոլորակային դիրքավորումների մասին, քանի որ շատ նամակներ եմ ստանում ապրիլ ամսվա այդ կարևոր իրադարձություններ, կարևոր օրերը նշելու համար, հարսանիք, նշանադրություն, արք ու վաճառք տան, կարևոր գործարքներ, նոր բիզնեսի բացում, նոր գործեր, ինչպես սկսենք, այդ իսկ պատճառով ամբողջական ձեզ կներկայացնեմ օրերը, որպեսզի համահունչ գնանք տիեզերքի հետ։ Եվ նաև սիրելի հետևորդներ, շնորհակալություն եմ հայտնում ձեզ հետադարձ կապի համար։ Մի քանի աուդիո ձայնագրություն կա, որ հենց հետևորդները եւ ինձ դիմող մարդիկ են թույլ տվել, որպեսզի եթերում հեռարձակեմ, ժամանակի սղության պատճառով այս անգամ չեմ անում, բայց խոստանում եմ, որ մի քանի կարևոր ձայնագրություն կա, դրանք կներկայացնեմ։ Սիրելի հետևորդներ, իրավիճակը պայթունավտանգ է, Մերկուրին շուտով արդեն ուղիղ ընթացքով կընթանա, արդյոք ապրիլը պայթունավտանգ է լինելու, թե չէ ցնցումներ են լինելու, թե ոչ։ Սիրելի հետևորդներ, բարդ մոլորակային դիրքերը դեռևս շարունակվում են։ Հիմա դիտարկենք ապրիլի մոլորակային դիրքերը։ Մարսը մտնելու է Խոյի կենդանակերպ ապրիլի 9-ին եւ այն վիճակը բարդացնելու է։ Ինչու՞։ Որովհետեւ արդեն իսկ Խոյում գտնվում են Նեպտունը, Սատուրնը, Մարսը Խոյի կենդանակերպում, Խոյը պայթուն, կռիվ, պատերազմ, մի քանի բարդ մոլորակներ, Նեպտունը գազն է, նավթն է, մշուշն է, լաբորատորիաներն են, Սատուրնը գերտերություններ, ղեկավարներ, Մարսը կոնֆլիկտ եւ Խոյի կենդանակերպում շուտով դրան է միանալու նաեւ այդ ստելյումին է միանալու Մերկուրին, արևը արդեն համարյա ամսի 9-ի մոտակայքում 19 աստիճան կլինի, չգիտեմ, սիրելի հետևորդներ, կարծում եմ, որ իրավիճակը պայթունավտանգ է, բայց հույս ունենանք, որ մենք բոլորս կարող ենք խույս տալ այդ բարդ դիրքավորներից, բայց առավելապես այն ազդելու է այն անձանց վրա, ովքեր ծնվել են Խոյ, Խեցգետին, Այծեղ ջուր եւ Կշռ կենդանակերպի ազդեցության տակ, բայց մեր բոլորի քարտեզներում այդ կենդանակերպերը, գիտեք, 12 կենդանակերպերով է կազմված անհատական աստղաբանական քարտեզը, այնտեղ եւ լուսնի դիրքն է կարեւոր, եւ ասցենդենտն է կարեւոր, բարդ մոլորակային դիրքավորումներ կան եւ արդեն իսկ ապրիլի 8-ին ունենք մենք բարդ դիրքավորում եւ 8-ը 9 եւ դրանից մոտավորապես 7 օր հետո։ Հուսանք, որ սիրելի հետևորդներ, այդ օրերը մենք կարողանանք հաղթահարել ամենապայթունավտանգ օրերից մեկը ապրիլի 15 եւ 16, փաստորեն 8, 9, 15 եւ 16։ Սա ընդհանուր իրավիճակն է, անցնենք ըստ հերթականության օրերին։ Ապրիլի 1-ը տեսնենք ինչպես է սկսում, սիրելի հետևորդներ։ Ապրիլի 1-ը դրական դիրքավորումներ ունի, Լուսինը Կշեռքի կենդանակերպում, մեծ տրիգոն դիրքավորում, այստեղ երևում է լարվածություն կարող է լինել միջանձնային հարաբերություններում, բայց դրական դիրքեր, քանի որ իսկ Լուսինը ճիշտ է լիալուսին է, բայց միևնույն է այս մեծ տրիգոնը սա ծուռ առհագած դիրքավորում է, թույլ կտա, որ կայուն գործընկերային միջանձնային հարաբերություններ սկսեք, կոնֆլիկտները առկա կլինեն, բայց այդ ամենին կարող է օգնել ձեր նոր արարական մտածողությունը, նոր գործընկերներ, նոր գաղափարակիցներ, որոնք կօգնեն ձեզ այստեղ տեսնում եք հաղթահարել ֆինանսական խնդիրները։ Շատ կարևոր օր է գովազդների համար, համախոհներին ընդգրկելու համար, նույնիսկ կարող է գրանցել ամուսնություն։ Ճիշտ է, ինքը լիալուսին է, բայց ողջ ամիս այդքան շատ չեն դրական դիրքերը, ուստի կարող եք այդ օրը օգտագործել։ Օրը չորեքշաբթի է, դրական դիրքերը ձեր կարևոր գործերը առաջ տալու համար։ Հաջորդ օրը մենք տեսնում ենք ամսի 2-ը, տեսնում եք ամսի 2-ը բարդ մոլորակային դիրքերով է, հաջորդ օրը 3-ը կրկին բարդ մոլորակային դիրքերով, ուստի կարևոր գործերը կատարում եք ապրիլի 1-ին։ Այս երկու օրը, 2-ը եւ 3-ը, 2-ին Լուսինը Կշեռքը կենդանակերպում կոնֆլիկտներ միջանձնային հարաբերություններում
գործընկերային հարաբերությունում, տան անդամների հետ, տան մեծերի հետ, հաջորդ օրը ամսի 3-ին Լուսինը կշարքի կենդանակերպում, արդեն երեկոյան ժամերին, ժամը 16-ից հետո անցնում է կարիճի կենդանակերպ, միջանձնային հարաբերությունների դաշտից ֆինանսներ, պարտքեր, այստեղ Լուսին Վեներա օպոզիցիան, խանդի տեսարաններ, ֆինանսական կորուստներ, ամսի 3-ին խորհուրդ չի տրվում ֆինանսական օպերացիաներ իրականացնել, բանկերից գումարներ վերցնել, պարտքով վերցնել, տոկոսով տալ, տոկոսով վերցնել, ոչ մի այդպիսի գործարք, նաև Պլուտոնը ջրհոսի կենդանակերպում, համացանցային գնումներից ուշադիր եղեք, որպեսզի չգողանան ձեր հաշիվները եւ ձեր բանկային քաղվածքը, նաև պարունակությունը, այն ինչ որ դուք ունեք եւ իհարկե ֆիզիկական պլանում է ձեզնից ուղակի չհափշտակեն ձեր գումարները։ Հաջորդ օրը բարենպաստ օրերից մեկը ապրիլի 4-ը Լուսինը կարճի կենդանակերպում 2 օր ոչինչ չեք կատարում, ամսի 4-ին ֆինանսական գործարքներ, կտակ, ժառանգություն, ձեր պլանները, բոլոր այդ նախագծերը, ներդրումները կարող եք այդ ժամանակահատվածում իրականացնել, ամուսնություն շաբաթ օր է, ամուսնություն, հարսանիք, չգիտեմ, ամուսնության գրանցման համար, եթե համապատասխան մարմինները աշխատում են, կարող եք ներգրավել, ճիշտ է, Լուսնի դիրքը բարդ է, բայց Լուսինը բառացիորեն լավագույն այս եռանկյունու մեջ է ներգրաված։ Անցնենք հաջորդ 2 օրը տեսնենք, հաջորդ օրերից մեկն էլ ամսի 5-ն է, որտեղ Լուսինը կրկին դրական դիրքեր ունի, փաստորեն 4-ը եւ 5-ը, ֆինանսի հետ կապված բոլոր հարցերը, ներդրումները, կրկին նշում եմ, նաև կտակի այդ գումարների հետ կապված հնարավոր է հաջող ընթացք լինի։ Անցնենք առաջ, ամսի 5-ից հետո 6, 7, 8, 6-ը 7-ը արդեն եթե մենք դիտարկում ենք, ամսի 6-ին ցերեկային ժամենից արդեն Լուսինը աղեղնավորում կլինի, այստեղ ֆինանսական հարցեր որոշակի կարող են ծագել, դրա համար կարևոր գործարքներ թողեք։ Ցերեկային ժամերին աղեղնավոր դա բուհական կրթությունն է, միջազգային հարաբերություններն են, դա արտերկրի հետ կապված բոլոր գործերն են, հուսամ, որ արդեն туриզմը կսկսի կամաց առաջ գնալ, այդ տաք երկրներ աղեղնավոր, դրանք էկզոտիկ երկրներ են, դրանք տաք երկրներ են, կամաց կսկսի գործը աճել, բայց չենք մոռանում, որ եթե իսկ շարունակվում է Իրան եւ Իսրայել այդ պատերազմը, բարդ մոլորակային դիրքերը ուղղակի կարող են խանգարել, հնարավոր է պայթյուններ լինեն մինչև իսկ ղեկավար կազմ, որովհետև Սատուրն, Նեպտուն, Արև էստեղ, Մարսն էլ գիտեք ամսի 8-ից 9-ից կմտնի խոյ, բարդ դիրքերը առկա են լինելու, կռիվ, կոնֆլիկտ եւ այլն։ Ամսի 7-ը բարդ է, այն առումով խաբեություններից ուշադիր եղեք, այն անձիկ, որոնք արտերկրում են գտնվում, սահմանային այդ արձակետերում ուշադիր եղեք, այնպիսի իրեր չբերեք, որպեսզի ձեզ համապատասխան մարմինները չստուգեն, ձեզ այնպես լինի, որ պատասխանատվության չենթարկեն, Մարսը գիտեք ասել է միշտ, որ դրանք այն անձիկ են, որոնք ուսադիրներ են կրում, այն անձիկ են, որոնք զենք ունեն, գինովցած եւ անկարան հոգեվիճակ ունեցող մարդկանցից ուշադիր եղեք, եթե մանավանդ դուք գտնվում եք արտերկրում, այստեղ էլ ուշադիր եղեք խաբեություններից, Մերկուրին ձկների կենդանակերպում արտերկրի հետ կապված ձեր գործերը, ձեր թղթաբանությունը իրականացնեք ավելի ուշ եւ մենք կասենք դա։ Բացառիկ բարդ օրերից մեկը ամսի 8-ն է, ովքեր ճանապարհորդում են, ուշադիր եղեք բոլոր իրավիճակներից, ասեցի ուսադիր կրող մարդկանցից, զենք ունեցող իրենք կամ բռնկում բնակվորություն ունեցող մարդկանցից ուշադիր եղեք։ Գնացինք առաջ։ Ամսի 9-ը, ամենաբարդ օրերից մեկը, սիրելի հետևորդներ, այդ ժամանակահատվածում Մարսը ձկների վերջին աստիճանների վրա, Լուսինը այծեղ ջուրում, Յուպիտեր եւ արևը խոյում, Յուպիտերը խեցգետնում, խնդիրներ, տան մեծերի հետ
ղեկավար անձնակազմի հետ, նրանք ովքեր աշխատում են այդ գերատեսչությունում, պաշտպանական, այդ պաշտպանության նախարարություն, նրանք ուժային կառույցներում աշխատողներ թող ուշադիր լինեն, տրամադրության անկում, կոնֆլիկտային իրավիճակներ, հնարավոր է, որ այդ դաշտերում, ասում եմ, տուն, հասարակական դիրք եւ նաեւ կոնֆլիկտներ եւ ուժային կառույցի աշխատակիցները եւ իրենց ընտանիքներում եւ նաեւ աշխատանքում հնարավոր է խնդիրներ լինեն եւ պատճառը հրաման չկատարելն է կամ մեծերին պաշտոնով մեծ կամ տարիքով մեծ իրենց չհարգելն է։ Հաջորդ օրները բարդ ապրիլի 10-ը տեսնում ենք բարդ դիրքեր ղեկավարների հետ, տանմեծերի հետ 2 օր։ Փաստորեն ապրիլի 9-ին 10-ին կարևոր գործերը ինչը աշխատանքի հետ է, ինչը սոցիալական դիրքի հետ է, ղեկավարների հետ է, այդ 2 օրը CV-ներ չեք ուղարկում, ձեր կարևոր գործերի մասին չեք խոսում եւ այդ ամենը տեղափոխում ենք ապրիլի 11 Լուսինե ջրհոսի կենդանակերպում, ջրհոսը դա համացանցն է, դրան գաղափարակիցներ է, հեղափոխական հայացքներով կարող է կիսվել, գովազդները կտան մեծ այդպես հնարավորություն տարածման համար, ինֆորմացիայի տարածման համար Լուսնի դիրքը ջրհոսում բացառիկ բարենպաստ է տրեյնինգների համար, նոր ծանոթությունների համար, այդտեղ նաև նրանք ովքեր աստղաբանությամբ են զբաղվում, ովքեր համացանցում ակտիվություն ունեն, մեծ ճանաչում եւ հրճակ կարող եք ունենալ եւ բարենպաստ է օդի ու կրակի տարիքի ազդեցության տակ ծնվածների համար եւ նրանք, ովքեր ինֆորմացիոն տեղեկատվական հարթակում են գործունեություն ծավալում, հաջորդ օրը ամսի 12-ն էլ է բարենպաստ, բայց սիրային գործերի համար բարենպաստ չի, ապրիլի 12-ը առևտուր գնումներ կատարելու համար համացանցում խորհուրդ չեմ տալիս գումարներ փոխանցելու համար, ուղղակի դուք կարող եք չհավանել կամ ուժադիր եղեք ձեր գումարներից, որպեսզի չվատնեք եւ նաեւ ձեր ընկերուհիները ձեզանից կարող են նեղանալ, որ համապատասխան գումարը իրենց չեք տվել։ Իսկ եթե տաք, իմացեք, որ այդ գումարները ետ վերադարձնել դժվար կլինի։ Հաջորդ օրը կրկին բարդ օր է, ապրիլի 13-ը ջրհոսի կենդանակերպում, ինչի հետ, այստեղ ուրանի հետ, ուրանը ցուլում, փաստորեն այդ 2 օրը 12-13 ֆինանսական գործարքների համար բարենպաստ չէ, կենցաղային տեխնիկա կարող եք չգնել ամսի 13-ին, դա կարող եք կատարել ապրիլի 11-ին բացառիկ բարենպաստ օրը։ Անցնենք առաջ, այո 11-ը կենցաղային տեխնիկա, էլեկտրոմոբիլներ, համակարգիչ, հեռախոս, այդ ամենը կարող եք գնել ամսի 11-ին։ Ապրիլի 14 Լուսինը ձկներում երազանքների համար, հոգևոր տեխնիկաների հետ ծանոթանալու համար, ձուկը դա քրիստոնեություն է, դա հավատքն է, ձեր ամենակարևոր աղոթքը, որը կտա ձեզ հաջողություն, ներընտանեկան ներդաշնակություն, ներանձնային ներդաշնակություն, նրանք ովքեր երեխաներ չունեն կարող են հենց այդ օրը այս կարևոր աղոթքը անել. Տեր Աստված, ների գիտակցված, չգիտակցված մեղքերը, ազատիր կարմայի կապանքներից։ Այստեղ կարման բարձրացող հանգույցն է ձկներում, Յուպիտերը բարեգործը, որը ձեր այդ խնդրանքը կհասցնի վերին ուժերին, Աստծուն կամ այն Հիսուսին, ում որ դուք ընդունում եք որպես բարձրյալ, եւ ձեր աղոթները իրապես կտան դրական արդյունք։ Անցնենք առաջ, կրկին բարենպաստ օր, ապրիլի 15-ը, փաստորեն 14-15-ին արդեն երեկոյան ժամերին Լուսինը կգտնվի Խոյի կենդանակերպում, Լուսինը ձկների կենդանակերպում, կրկին նշում եմ, դա կարող է լինել պրոցեդուրաներ, ջրային աղոթքի համար է բարենպաստ, կարող է գնել այնպիսի իրեր, որոնք հիշողություններ են արթնացնում, դա կարող է լինել նարեկ, տարբեր հոգևոր տեխնիկաներով բուժումները, կարող եք այցելել հոգեբանի, ինչպես ամսի 11-ին կարող եք դիմել աստղաբանի, կարող եք հանգստանալ տան մի անկյունում, վերցնել արձակուրդ այդ օրը կամ եթե արձակուրդ չունեք, ուղղակի հանգիստ լինեք ձեր հոգևորի հետ կապված, ձեր հոգեկան առողջության հետ կապված խնդիրները լուծեք։ Հաջորդ օրը կրկին բարենպաստ օր, մի փոքրիկ քառակուսի դիրքավորմամբ Լուսինը Խոյի կենդանակերպում, ակտիվություն, բայց ոչ ագրեսիվություն, նոր գործերը ցանկալի է թողնեք մոտակա 2 օրերին նորալուսին Խոյի կենդանակերպում, որը կօգնի ձեզ առաջտար ձեր գործերը։ Համենայն դեպս այսօրը Լուսնի Խոյի կենդանակերպում կարող եք զբաղվել ինչ-որ գործերով, նախաձեռնել, սկսել, բայց 2 օրից, երբ որ արդեն նորալուսինը սկսի, նոր
այդ գործին ընթացք տա։ Կենցաղում ակտիվություն կարող եք ցուցաբերել, նրանք ովքեր սիրում են մարզումներ կատարել, ֆիթնեսի համար է բարենպաստ, բայց կոնֆլիկտային օր, ասել եմ 15-16 այն առումով են կոնֆլիկտային, օրը դրական է, բայց նրանք ովքեր ծնվել են խոյ, խեցգետին կշեռք եւ այծեղջյուր, նրանց մոլորակների հետ այսպես խմբավորում կա արևին դեմնի բաց, դա կարող է կոնֆլիկտներ առաջացնել, իսկ բացառիկ բարենպաստ է առուց աղեղնավոր, ջրհոս, երկվորյակ այդ կենդանակերպերի ազդեցության տակ ծնվածների համար նոր գործերով, նոր ակտիվ կեցվածքով, կերպարով կարող եք հանդես գալ։ Եվ մենք տեսնում ենք նորալուսին ապրիլի 17-ին 27 աստիճան 29 րոպե խոյ, այդ նորալուսինը առանձնապես տեսնում ենք դիրքավորումներ չունի, լուսինը առանց կուրսի է, առանց ընթացքի է, մենք կարևոր գործերը կարող ենք սկսել ապրիլի 17-ի նորալուսնից հետո, իսկ կարևոր օրերից մեկը, այստեղ կարող ենք դիտարկել, 18-ին լարվածություն, լուսինը ցուլի կենդանակերպում ֆինանսական գործերը լարված կլինեն, ամսի 19-ը ավելի բարենպաստ է, լուսինը Վեներայի հետ, Ուրանի հետ, գնումներ կատարելու կենցաղային տեխնիկա, այսպես հեռախոսներ, Ուրանը էլեկտրականությունն է, գեղեցիկ զարդեր կարող եք գնել, երկարաժամկետ օգտագործման, ցուլը գումարներ կարող եք հավաքել, ներդրումներ կարող եք անել, բանկային գործարքեր, վարկեր, ավանդներ, ամենաբարենպաստ օրերից մեկը ցավոք օրը կիրակ է։ Այդ դեպքում կարող եք այդ ամենը հավաքագրել, նվերներ կարող եք գնել, բայց ֆինանսական գործարքները, անմիջապես թղթաբանությունը կարող եք հաջորդ օրը կատարել։ Իսկ on-line գնումների համար բացառիկ բարենպաստ է, գովազդների համար, համախոհների ներգրավելու, ընկերների հետ նորանոր գործեր սկսելու եւ այդ ամենը հանրայնացնելու համար բացառիկ բարենպաստ օր։ Նաև ամսի 20-ը լուսնի երկվորյակում լրատվության հետ աշխատողները, նրանք ովքեր այդ հարթակներում են, համացանցում են, ովքեր ինֆորմացիայի հետ են աշխատում, գրողներ, լրագրողներ, ուսուցիչներ, նոր գործեր սկսելու, տրեյնինգներ սկսելու, նրանց մասնակցելու, խմբեր հավաքագրելու, այդ խմբերում ներգրավելու համար բացառիկ բարենպաստ օր ապրիլի 20-ը։ Հաջորդ օրը լարվածություն կա, լարվածությունը կոնֆլիկտային իրավիճակներ, լեզվակռիվ, տեսնում եք ձեր մտերիմների հետ, հարևան, քույր, եղբայր, նրանք ովքեր մեքենաների հետ են աշխատում, նրանք ովքեր տեղափոխման, լոգիստիկ այդ հարթակներում են, ոլորտներում են, ուշադրությունը թող սևեռեն, տեսեք կոնֆլիկտային խոսակցություններից խուսափեն, այդպիսի մարդկանցից խուսափեն, որոնք ներկայացնում են ուժային կառույցները, նրանց հետ հնարավոր է կոնֆլիկտներ լինեն, ճանապարհային ոստիկաններն էլ են ներգրաված այդտեղ եւ նաեւ տանը հաջորդ օրն էլ բացառիկ կոնֆլիկտային օրերից մեկը ապրիլի 22-ին տանը կարող է կռիվներ լինել, տան անդամների, տան մեծերի հետ կոնֆլիկտային իրավիճակ, թող ուշադիր լինեն 21-22 խոյ, խեցգետին, կշեռք եւ այծեղջյուր կենդանակերպի ազդեցության տակ ծնվածները։ Մյուս օրը ավելի բարենպաստ է, լուսինը խեցգետնում, այդ կոնֆլիկտները կարող է հարթել ապրիլի 23-ին, ներընտանեկան խնդիրները կլուծվեն, տան առկու վաճառքի հետ կապված, այդ ամենը կազմակերպելու հետ կապված, ընտանիքում այդ ջերմ մթնոլորտ ստեղծելու, նվերներ գնելու, փափուկ կահույք, մեծ իրեր, կենդանիներ, այգիներ կարող եք գնել, այստեղ լուսինը խեցգետնի կենդանակերպում, աճող լուսնի ժամանակ այն կարևոր է, երբ որ բույսը տնկում ես։ Լավագույն օրերից մեկն է բերք առած ծառեր տնկելու համար, հետագայում բերքը կստանաք եւ այնինչ այդ ժամանակ անեք 4, 8, 12 տարի հետո մեծ արդյունք կստանաք։ Հաջորդ օրերը մենք տեսնում ենք 24 եւ 25, 24-ը բարդ է երեխաների փոխհարաբերություններում նվերներ գնելիս խորհուրդ չեմ տալիս համացանցային գնումներ, մի զգուշ եղեք չկորցնեք գումարները, երեխաների հետ, սիրելիների հետ կոնֆլիկտներ, ամսի 26-ին, 25-ին լուսինը առուծում դրական դիրքեր, երեխաների հետ հարաբերություններ շտկելու, գեղեցիկ նվերներ գնելու, շաբաթ օրը հարսանիք, ուրախություն, բոլոր այդ միջոցառումները կազմակերպելու համար, պատկերասրահ, ժամանցի վայրեր այցելելու համար բացառիկ բարենպաստ օր։
26 եւ 27, 26-ը բարդ է աշխատանքային process-ում, աշխատակիցների հետ, ղեկավարների հետ խնդիրներ կարող են լինել, ուշադիր եղեք, տհաճ խոսակցություններից անսպասելի արդեն կարող են խնդիրներ առաջանալ, հենց ամսի 26-ին Ուրանը կմտնի երկորյակի կենդանակերպ, այն հիմնահատակ կփոխի երկորյակ, կույս, աղեղնավոր եւ ձկներ կենդանակերպի ազդեցության տակ ծնվածներին ուշադրություն դարձրեք, չընկնեք կոնֆլիկտների մեջ։ Բոլոր աշխատանքային այդ խնդիրները, առողջության հետ կապված խնդիրները կարող եք լուծել 27-ին, ապրիլի 27-ին աշխատակիցների հետ աշխատանքային process-ը բարելավելու, ջերմ մթնոլորտ ստեղծելու համար բարենպաստ օրեն նաև ձեր CV-ները կարող եք ուղարկել։ 2 օր եւ վերջացնենք 28, 29 եւ 30։ Այդ 3 օրերից ամենաբարենպաստը ապրիլի 28-ն է։ Միջանձնային հարաբերություններում, կապերում կարող եք գրանցել հաջողություն։ Մենք հենց սկսեցինք ամիսը լուսինը կշեռքի կենդանակերպում, եթե չեմ սխալվում, վերջացնում ենք բարենպաստ օրերից մեկը ապրիլի 28-ը։ Դա օր է, երբ դուք կարաք լուծեք ձեր միջանձնային ներանձնային խնդիրները, նաև այդ օրը շատ բարենպաստ է նոր ծանոթությունների, նոր գաղափարակիցների հետ հանդիպելու համաժողովների համար։ Ամսի 29-ը եւ 30-ը այդքան էլ բարենպաստ չեն, ցանկալի է կարևոր գործերը կատարել ապրիլի 28-ին։ Սիրելի հետևորդներ, շնորհակալ եմ, որ հետևում եք ալիքին, շնորհակալ եմ մեկնաբանությունների համար եւ շատ շնորհակալ եմ, որ կիսվում եք իմ հաղորդումներով։ Այն ինձ օգնում է առաջ գնալու, ալգորիթմը հասկանում է, ձեր դրական մեկնաբանությունները օգնում են եւս մեկ քայլ առաջ գնալու եւ եթե տարածեք հաղորդումները, շատ գոհ կլինեմ, որովհետեւ նորանոր մարդիկ հետևորդներ կներգրավեն, որոնք ներդաշնակ կփորձեն ապրել տիեզերքի հետ։ Լավ եղեք։